Հանրապետական կուսակցության արաբ գիրի գրասենյակում ոսկրածուծի կամավորների դոնորագրում է, մյուս սենյակում էլ դոնորներն արյուն են տալիս։ Գրասենյակի կանանց խորհուրդն է նախաձեռնել, կամավորներն ավելի շատ են, քան սպասվում էր։ Յուրաքանչյուր մարդ, որ լսում է, որ ինքը կարող է փրկել մեկ կյանք, մեկ մարդու կյանք, ինքստինքեն ցանկությունը ավելի շատ է եւ կան մասնակցելու։ 12 տարի առաջ, երբ միջազգային ռեյեստրներում 250 000 դոնոր կար, արյան քաղցկեղով հիվանդ հայերին միևնույն է փրկություն չկար, հայ դոնորներ չկային։ Հանրապետական կուսակցության կանանց շնորհիվ ոսկրածուծի դոնորական հայկական ռեյեստրում գրանցվողների թիվն այսօր ավելացավ մոտ 150-ով։ Իրենք մայր են, ընտանիքի տեր են և շատ լավ հասկանում են, որ ինչքան կարևոր է այս աշխատանքը մեր հայ ընտանիքների համար։ 12 տարվա ընթացքում ռեյեստրում գրանցվել է 23,000 դոնոր, 1,700-ի տվյալներն արդեն համընկել են։ Դոնորների թվի աճով կրճատվում է արյան չարորակ հիվանդություններով մահացության դեպքերը։ Հիվանդի համար դոնոր կարող են դառնալ ընտանիքի անդամները, սակայն նրանց արյան տվյալները միշտ չէ, որ համընկնում են։ Հատկանշական է, որ հայերը բացի ազգակիցներից գենետիկ օգնություն կարող են ցույց տալ նաև իտալացիներին, հրեաներին և հույներին։ Դոնորներից շատերը կարծում են, թե ոսկրածուծը վերցնում են ողնաշարից, և դա ցավոտ ու վտանգավոր է։ Սա թյուրիմացություն է, նախկինում ոչ թե ողնաշարից, այլ կոնքոսկրից էին ոսկրածուծ քաշում, իսկ այժմ դոնորը միայն 30 րոպե հանգիստ պարկում է, մնացածը տեխնիկան է հոգում։ Դիալիզի ապարատի սկզբունքն է այդ նոր սարքը, որ մեզ մոտ կենտրոնում գործում է, որտեղ մենք հիմնել ենք արդեն ծովունային բջիջների հավաքագրման կենտրոն, ուրեմն արյունը դուրս է գալիս, մտնում է այդ սարքի մեջ, ֆիլտրի վրա մնում են ծովունային բջիջները, մնացած արյունը հետ է գնում իրեն։ Այն ինչ որ մնում է ֆիլտրի վրա, դա մոտավորապես 200 գրամ թանձրուկ է, որը հետո ներարկվում է հիվանդին։ Կուսակցության կանանց խորհուրդը շարունակելու է հավաքագրել կամավորների և միանալու է հանրապետականի երիտ թևի կազմակերպած դոնորագրմանը։ Թերեզա Կադայեվչյան, Նորայ Շարբաթյան, ժամը լրատվական։